Սրանք այն մեդալներն են, որ ռոպեներ անց գտնելու են իրենց տերերին։ Պաշտոնական մի արարողակարգում սխրանքի ու նվիրումի մի ամբողջ կյանք է։ Հայրենիքի պաշտպանության անզնորած ծառայությունը միշտ եղել և մնում է ժողովրդի ու իշխանությունների անվերապահ համակրանքի առանցքում։ Երատոնի 26-րդ տարի դարձին Արցախի անվտանգությունն ու անդորը պաշտպանողներն այսօր մեծարվել են նախագահի նստավայրում, արժանանալով բարձրագույն պարգևների։ Մարտական ծառայություն մեդալը ստանալու համար առաջինը հայտարարվել է Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ-մայոր Կարեն Աբրամյանի անունը։ Ես գտնում եմ այս պարգևը ոչ թե միայն իմ, նաև իմ անմիջապես ենթակա ստորաբաժանման կառույցի ոչ ազնագազմի աշխատանքն է։ Անօրինակ սխրանքների անկոտրում ոգու շնորհիվ է, որ հաջողվում է գերազանցությամբ պաշտպանել պետական սահմանները, հաղթանակած բանակի պատիվը բարձր պահելու վճիռը զինվորականի համար չգրված օրենք է։ Օրվա հերոսները մեդալ ստանալիս իրենց խոսքերում շարունակում են վերահաստատել կյանք չխնայելու գաղափարը։ Պատրաստ են կատարել մեզ առաջադրված բոլոր խնդիրները, հարկ եղած դեպքում անվարան զոհաբերելով ամեն անգամ ամենատանկը մեր ջահել կյանք։ Շարունակենք բարեհաջող կատարել մեր առջև դրված բոլոր մարտական առաջադրանքները։ Այսուհետ ևս մեծ հպարտությամբ և ոգևորությամբ եմ իրականացնելու հայրենիքի հանդեպ ունեցած սրբազան պարտքս։ Ցանկացած պահի կարանք գործանիչ հարված հասցնենք հակառակորդին, եթե հարկ լինի պարտության մատնել նրա տարածքում։ Պատրաստ են շարունակելու պատվով և պատասխանատվությամբ կատարել իմ ոչ այնքան դյուրին, բայց պատվաբեր առաքելությունը։ Առ այսօր էլ պարգևներ ստանում են նաև Արցախյան գոյամարտի ազատամարտիկ վետերանները։ Ապրիլյան քարոռիային ապացուցել են շարքերում լինելու իրենց վճիռը և այդ առումով ոչինչ չի փոխվելու ցանկացած մարտահրավերի դեպքում։ Արցախի ազատամարտիկների միությունը իր ոչ կազմով պատրաստ է միանալ մեր բանակին։ 5 տասնյակից ավելի հայրենիքի պաշտպաններ պարգևատրվել են արիության համար, Շուշի ազատագրման համար ու մարտական ծառայություն մեդալներով։ Լեռնիկ Սարգսյանը հետմահու արժանացել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Բակո Սահակյանը բոլորին շնորհավորել ու շնորհակալություն է ասել ամբասիր ծառայության համար։ Պաշտպանության բանակը, նրա հերոսական ազնագազմը ոչ միայն կանխեցին հայ ժողովրդի նոր ցեղասպանությունը, այլ նաև ազատագրեցին մեր հինավուրց բերդաքաղաք Շուշին, փառավոր էջ բացելով հայկական ռազմարվեստի նորագույն պատմության մեջ, դառնալով Արցախի Հանրապետության անվտանգության հիմնական երաշխավորը և համայն հայության հպարտությունը։ Պաշտպանության բանակի ձևավորումը նախագահը համարել է ժամանակի հրամայական ու Արցախի փրկության միակ ճանապարհ։ Հաղթանակները հեշտ չտրվեցին, կորուստները շատ էին, բայց դա հետդարձի տեղ չէր կարող թողնել։ Բոլորին համախմբել էր գերագույն նպատակը՝ հող հայրենին, իր խոսքում ընդգծել է Բակո Սահակյանը։ Սերունդների պարտքն է միշտ պահել նրանց պայծառ հիշատակը, իսկ դրա լավագույն միջոցը մեր անկախ պետականության շարունակական ամրապնդումն է, պաշտպանական համակարգի հետևողական զորացումը, հայրենի երկրի շենացումն ու զարգացումը, ժողովրդի բարեկեցության մակարդակի բարձրացումը։ Երատոնը պաշտպանության բանակի հզորության և ուժի տոն է, այն յուրաքանչյուրի և բոլորի տոնն է։ Այդ մասին օրվա պարգևատրվածներին նաև տոնական լուսանկարն է հիշեցնելու։